Շնորհակալություն բարի վարչապետ վստահության համար։ Ինչպես նշեցիք, նոր ստեղծված ռազմական իրավիճակում բնական է, որ մենք պետք է բանակը բերենք համապատասխան այս վիճակին։ Իրավիճակը կապված է տարածաշրջանում Թուրքիայի գործունեության հետ, խաղապահ առաքելության հետ, Ռուսաստանի դաշնության և այն պատերազմից հետո ստեղծված իրավիճակի հետ, որը մենք ունենք։ Ես համոզված եմ, որ մենք սպայական կազմով, պահպանելով այն դրականը, ինչ որ մենք ունեինք բանակում, մենք կարճ ժամանակում կնախապատրաստենք, կգնահատենք արդյունքները, սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառները, և կնախապատրաստենք բարեփոխումների նոր փաթեթ, որը ձեզ կզեկուցենք, որը դուք ձեր ուղղությամբ նշել եք 6-ամսվա ընթացքում։ Շնորհակալություն։